եք Նիկոլ Փաշինյանից։ Դեց ասեմ, Ռուսաստանից փախ եկել եմ։ Հիմա ես չգիտեմ Փաշինյանը ստեղ ոնց է, ոնց չի։ Գոհ եք Նիկոլ Փաշինյանից։ Ինքը ինձ ոչ մի լավ, ոչ մի վատ բան չի արել, ինչ ասեմ։ Աշխատավարձները բարձրացնի լավ կան, մնացածը բացյանից չի կախված էլի, այդ էլ կա։ Ինչ արել են, նրանք են արել, ինքն էլ եկել է, այն որ ասում մնացորդները պետք է կշմրտել։ Նիկոլ Փաշինյանից գոհ եք։ Ստես ջան, ճիշտ ես չեմ խորանում։ Դենց չեմ մեկնաբանում, չեմ ուզում ճիշտ ասած մի քիչ սկզբից շատ էի խորանում, հետո էլ չուզեցի։ Ներվերից վրա ազդում, չեմ ուզում, լուրեր չեմ լսում, շատ քիչ։ Գոհ եք Նիկոլ Փաշինյանի։ Նման հարցերին չենք պատասխանում։ Այո։ Ոչ։ Ոչ։ Այո։ Իսկ ընդդեմ իրեն դուրս կգաք փողոց։ Քաղաքացիների դեպքում այո։ Նախադրյալներ կան, պետք է դուրս գան։